Հիսուսը։ Շնորհակալություն։ Նախ ուզում եմ արձանագրել, որ առաջի անգամ եմ հարց տալիս Տիկին Հարությունյանին այս ֆորմատում եւ փակ քննարկման ժամանակի հարց չեմ տվել։ Հեճուկս են մեդիա արշավի, որ կազմակերպվեց այդ բանից հետո, բայց որին կանդրադառնամ ելույթով։ Տիկին Հարությունյան, դուք ինչ-որ բան շփոթում եք։ Այստեղ հակամարտող կողմեր չկան։ Ես մի քանի անգամ նշեցի ինչ-որ այլ կողմ, կողմից հարցրեք, թող կողմը ասի։ Այստեղ կան թեկնածուներ եւ ազգային ժողով, ով ընտրում է թեկնածուն, եւ դա միշտ է բոլոր անձնաժողովների դեպքում։ Եվ կներեք, բայց հենց ավարայի ճակատամարտի տպավորություն ոչ մի այլ թեկնածուի դեպքում մենք չենք ստանում, մենակ 3-4 հոգու ընտրել ենք, բոլորը հանգիստ ընթացել է, եւ ոչ բանը միջազգային մամուլը, ոչ ինչ-որ չգիտեմ քաղ հասարակություն, էլի կոռուպցիայի դեմ պայքարի դեպ թեմա կար, օրինակ վճռաբեկ դատարան եւ այլն, այդպեսի արձագանք չէր տալիս, բայց էլի կանդրադառնամ դրան բանով։ Ուրեմն, ինչպես իմ գործընկեր Հասմիկ Հակոբյանը արդարացրել նշեց, ես էլ այդ ըստ տպավորություն ստեղծել, որ կոռուպցիայի կանխարգելում եւ Հայկուհի Հարությունյան երկու բառերը ոնց որ հոմանիշներ լինեն։ Այդ տպավորությունն է ստեղծվում եւ նաեւ մարդ ինստիտուտ բանն է, բառակապակցությունն է դրա մեջ տեղավորվում, բայց դուք իրար հակասում եք, դուք ամեն ինչ ներկայացնում եք, որ այդ ինստիտուտը կայացել է միայն ձեր շնորհիվ, և իհարկե նաև ձեր շնորհիվ է կայացել, ես չեմ հերքում դա, հետո ասում եք, որ ես ամեն ինչ արել եմ, որ այդ մարդն ու ինստիտուտը չէ նույնականանան, իրար հակասում եք ուղղակիորեն 2-3 ելույթների ընթացքում, ու նաև ձեզ ուղիղ տրված հարցերում ասում եք, խնդրում եմ մի թիրախավորեք ի բանին կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը։ Ես հիմա առանց թիրախավորելու մի հատ հարց եմ տալիս։ Եթե այստեղ լիներ մի թեկնածու, ով իր հայտարարագիրը այնքան սխալներով է լրացրել, որ կասկածա Հարություն, որ ինքնընդհանրապես տիրապետում է այդ գործին, եւ նաեւ իր հետ համատեղ բնակվող երկու ընտանիքի անդամները հայտարարագիր լրաց չլնեին համապատասխանաբար հաջորդաբար 2 տարիների ընթացքում, դուք ո՞նց կվերաբերվեք այդ թեկնածուին։ Այդ վերաբերմունքը միանգամից ուղիղ պատասխանում եմ, դրսևորվել է բարեվարկության վերաբերյալ տրված եզրակացություններով եւ նորից ընդգծված կրկնում եմ, բոլոր այն դեպքերում, երբ գիքային դրության վերաբերյալ արժանահավատության հետ կապված խնդիրներ չեն եղել, երբևէ թեկնածուն բացասական եզրակացություն չի արժանացել, ու նորից խնդրելու եմ նաեւ այդ հետևողականությամբ հետագայում ստուգել, պահանջել այդ ամբողջը, նաեւ փակ քննարկման շրջանակներում, ինչու՞ չէ, փակ նկատի չունեմ նաեւ այդ շահարկվող ձևակերպում, այլ հաշվի առնելով, որ գաղտնի են եզրակացությունները, եւ եզրակացություն առ եզրակացություն, կամ ավելի, որպեսզի անձնավորված չլինի, ստանդարտները կամ մեթոդաբանությունը դիմել կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովին եւ քննարկում ունենալ դրա շուրջ, հավաստիանալու, որ իմ ասածը բացարձակապես բխում է պրակտիկայից։ Ինչ վերաբերում է ինստիտուտ անձնույնականացմանը, ներողություն եմ խնդրում, բայց այստեղ, եթե նույնիսկ մամուլի հրապարակումներով նայեք, նույնիսկ նկարների օգտագործման համար ես ինքս եմ հանդես եկել, որ խնդրում եմ նկարները անձ որպես ինձ մի տեղադրեք եւ նշեք որպես կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողով։ Ինչ վերաբերում է կողմ եւ չեմ ուզում անդրադառնալ, որպեսզի չկրկնեմ այդ բառապաշարը, դրա համար էլ եմ ներողություն խնդրում, գուցե եւ իրավական տեսանկյունից եւ մասնագիտական գործունեության մենք այդ տերմինն ենք օգտագործում, սովորաբար լինում են վարույթի շրջանակներում կողմեր, եւ իմ խոսույթի մեջ ուղղակի դիմելաձևն է այդպիսին, ես բացարձակ դրա մեջ այլ տեսակի ենթատեքստ չեմ դնում։ Արձագանք, պարոն Թորոսյան։ Այնուամենայնիվ իմ մոտ կոգնիտիվ դիսոնանսը խորացա, որտեղ ես ուրիշ բան այի հարցրել, արցնում է ձեր անձնական վերաբերմունքը մի հիպոթետիկ այնպիսի թեկնածուի, որ իր հայտարարագիրը լրացնում է կոպտագույն շատ սխալներով եւ ընտանիքի համատեղ բնակող անդամների հայտարարները չի լրացնում եւ դիմում է կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի անդամի պաշտոնին, բայց դուք այդ հարցին չպատասխանեցիք, ինչը կրկին իմ համար պատասխան է։ Բայց արձագանքը օգտագործելով եւս մեկ հարց տամ, երեք կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի Facebook-յան էջում մի հրապարակում եղավ, որը ձեր մասին էր, դուք էլ ձեր լիազորությունները դադարացրել եք, ուզում եմ հասկանամ այդ էջը մինչեւ հիմա ձեր ղեկավարության տակ է, թե չէ, որտեղ մի նման դեպք էլ ենք ունացել, մի նման պաշտոնյա իր պաշտոնը լքելուց հետո էջը իր հետ տարել էր իրենց տուն, ոնց որ չեմ հասկանում ինչի համար, բայց նման բան էր արձանագրվել, այդ հարցն էլ խնդրում եմ պատասխանեք։ Շատ շնորհակալ եմ, նախորդիվ տված հարցը նորից ընդգծված կրկնում եմ, ես որպես Հայկուհի Հարությունյան հանձնաժողովի անդամ երբևէ անձի բարեվարկության ուսումնասիրության շրջանակներում ձեր ներկայացրած հիպոթետիկ սխեմայով բացասական եզրակացության չեմ արժանացրել, եւ բացեմ բութ
Այն դեպքերում, երբ անձի, թեև սխալներով ներկայացրած հայտարարագրի ուսումնասիրության արդյունքում գույքային դրության արժանահավատության խնդիր չի եղել, ինչ վերաբերում է Facebook-յան էջին, այս պրակտիկ գործունեության մեջ, եթե իսկապես տվյալների հավաքագրումը նաև, սա նորից խնդրում եմ չընկալել որպես այլ տեսակի ձևակերպում, եթե հանձնաժողովից նաև այդ տեսակի տեղեկությունների պահանջ ներկայացվեր, կտեղեկանայիք, որ իմ ասած ինստիտուցիոնալ մոտեցումը ամենօրյա աշխատանքի մեջ է, ոչ միայն ներկայացված Facebook-յան, այլ նաև կայքի, ամբողջ հայտարարագրման էլեկտրոնային համակարգի վարչական հատվածի, մենք դա կոչում ենք admin, եւ մնացած այլ տեսակի համակարգերին ես անձնապես որևէ հասանելիություն չունեմ, եւ դա հենց միտումն է, որ ես իրականացրել եմ նրա համար, որպիսի ձեր ներկայացրած սցենարներից որևէ մեկը պետական մարմնի գործունեության տեսանկյունից վտանգի տակ չլինի։ Եվ սա պատասխանատու կերպով եմ ասում, ստուգման ենթակա է բոլոր դետալներով։ Այո։